Փետրվարի 26-ին Ստամբուլի Թաքսիմ հրապարակում Խոջալուի դեպքերի առիթով կայացած հանրահավաքի հայկահայկական և ծայրահեղ ազգայնական բովանդակությունը հայուանքներով լեցուն պաստառների առկայությունն ու հնչած ելույթները բողոքի ալիք են բարձրացրել ոչ միայն հասարակական և լրագրողական շրջանակներում, այլ նաև խորհրդարանի մի շարք պատգամավորների մոտ։ Այս ամենին դեռ երեք առաջինը արձագանքեց Թուրքիայի մարդու իրավունքների միության Ստամբուլի մասնաճյուղը, որը հայտարարեց հանրահավաքի կազմակերպիչների և դրան մասնակցած Թուրքիայի ներքին գործերի նախարար Նաիմ Շահինի նկատմամբ դատական հայց ներկայացնելու մասին։ Այսօր արդեն հանձնախմբի անդամները Երևանի ժամանակով ժամը 1-ին ներկայացան Ստամբուլի արտահանդակության պալատ, որտեղ կաճատև մամուլի ասուլիսից հետո դատախազություն փոխանցեցին իրենց հայցը։ Իդեպ դատապարտող հայտարարություններին միացել է նաև Թուրքիայի խորհրդարանի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Այհան Սեֆեր Ուսյութը, ով լրագրողների հետ զրույցում շեշտել է, որ հանրահավաքը իրականում ոչ թե Խոջալուի զոհերի հիշատակի նկատմամբ հարգանքի արտահայտություններ, այլ հրանդինքի մարդասպաններին գովերգող և նրանց արարքը արդարացնող հավաք։ Պատգամավորի կարծիքով Թաքսիմում պարզված սպաստառները ատելություն և թշնամության պատգամ էին միայն։ Նա կոչ արեց իրավական մարմիններին օգտագործել նման երևույթները բացառող և դատապարտող օրենքներն ու գործադրել դրանք։ Օրվա երկրորդ կեսին, սակայն, բոլորի համար արդեն սառը ցնցող էր խորհրդարանում Թուրքիայի վարչապետ Էրդողանի հայտարարությունները։ Անցնող երեք օրերին քննարկումներին լուր մնացած Էրդողանն այսօր Թուրքիայի խորհրդարանում իր կուսակցության խմբակցության ժողովին երկարաշունչ ելույթում չշրջանցեց նաև Խոջալուի ցույցի թեման և փաստորեն պաշտպան կանգնեց կազմակերպիչներին և անուղակի իր կեցվածքով փաստեց, որ իր կառավարության անդամ ներքին գործերի նախարար Շահինը ոչ առանց իր գիտակցությանը մասնակցել հանրահավաքին ու նաև ելույթ ունեցել։ Էրդողանը խորհրդարանում կոչ արեց ծայրահեղական պաստառներով փաստը չընդհանրացնել, նրանք համարելով առանձին բացառություններ և վերակրկնեց Խոջալուի մասին թուրքական և ադրբեջանական տեսակետները, դրանով նաև զգուշացնելով իր կուսակիցներին խուսափել հանրահավաքը դատապարտելու քայլերից։ Թուրքիայի վարչապետի ելույթն ազդնշան է, որ կարելի է հակահայկական հիստերիան շարունակել, որի արձագանքները թերևս առաջիկայում նկատելի կլինեն։ Լիլիթ Գասպարյան, Երկիրն այսօր, Ստամբուլ, Թուրքիա։